Հարցերից Հայկական ժամանակի Սյուզաննա Պողոսյանը հարցնում է. Պարոն Փաշինյան, 3 մամուլում տեղեկություն էր տարածվել, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը իր առանձնատանը որդու հարսանիքն է կազմակերպել։ Ժամեր առաջ դուք հրապարակեցիք նրան պաշտոնից ազատելու մասին տեղեկությունը, ինչից կարելի է ենթադրել, որ արտակարգ ռեժիմի խախտում է արձանագրվել։ Այնուամենայնիվ, ընդունում եմ նաև մեկնաբանել, թե ինչպես է գնահատում Բարսեստիճան զինվորականի կողմից նման արարքը այսպիսի պայմաններում, երբ համաճարակային իրավիճակից ելնելով դուք ամեն առիթով մեր համակարգացնային կոչ եք անում պահպանել կանոնները, մեծ հավաքներ չկազմակերպել, տեղի ունեցածի հետ կապ ունեն արդյոք ոստիկանապետի և ԱԱՑ տնօրենի ազատումները։ Նրանք նախօրոք չեն իմացել միջոցառման մասին, թե իմացել են և քայլեր չեն ձեռնարկել։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ասել, որ ճգնաժամը նրանով է ճգնաժամ, որ շատ դեպքերում իրար է խառնում մարդկային, ընկերական, պաշտոնական հարաբերություններ, և ես նախ ուզում եմ երջանկություն մաղթել բոլոր նորապսակներին և նաև գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանի որդուն և հարսին, հույս ունենալ, որ նրանք երջանիկ ընտանիք կձևավորեն, և էլի ուզում եմ ասել, որ որոշումները շատ հաճախ ճգնաժամային իրավիճակներում իրենք միանշանակ չեն լինում, բայց գալիս է, հասնում է մի գիծ, երբ որ կարգապահությունը, կարգու կանոնը, արտակարգ դրության և երկրի ղեկավարի ասացներից բխող գործողությունների ճշգրիտ և անվերապահ կատարումը դառնում է առաջնահերթություն և ստանում է առաջնահերթություն մնացած բոլոր հարցերի վերաբերյալ։ Ես իհարկե ցավում եմ նման զարգացումների համար, բայց կարծում եմ, որ այս իրավիճակում մեր երկրի անվտանգության շահը, պետական կառավարման որակի և կարգապահության շահը պահանջում էր կայացնել այսպիսի որոշումներ, և էլի ուզում եմ հստակ արձանագրել, որ այսօր էլ խորհրդակցության ժամանակ ասել եմ, ենթադրում եմ հրապարակվել է, բայց առավել եւս պետական կառավարման բոլոր մարմինները, առավել եւս պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման բոլոր մարմինները պետք է սեփական օրինակով ի ցույց դնեն ծայրաստիճան եւ անվերապահ կարգապահություն, որպեսզի մենք կարողանանք սեփական օրինակով քաջալերել մեր հայրենակիցներին և օր առաջ հաղթահարել այս ճգնաժամը։ Ինչ վերաբերվում է մեր հարգելի գործընկերներին, ես այսօր ասել եմ նաև, որ չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին ծառայություններ մատուցելու նրանց պոտենցիալը սպառված է, և մենք ըստ իրավիճակի հնարավոր եմ համարում, որպեսզի քննարկենք նաև հետագա ծառայությունների հարցը։ Երկրորդ հարցը առավել